Daily Armenian conversation. Բարի գալուստ, ինչով կարող եմ ձեզ օգնել։ Բարի գալուստ, ինչով կարող եմ ձեզ օգնել։ Welcome, how can I help you? Ես ուզում եմ սեղան երկուսի համար։ Ես ուզում եմ սեղան երկուսի համար։ I want a table for two. Իհարկե, հետևեք ինձ։ Իհարկե, հետևեք ինձ։ Of course, follow me. Ահա երկուսի համար նախատեսված սեղանը։ Ահա երկուսի համար նախատեսված սեղանը։ Here is a table for two. Կարող եք մեզ տալ ճաշացանկը։ Կարող եք մեզ տալ ճաշացանկը։ Could you give us the menu? Ահա այն։ Ահա այն։ Here is it. Խմելու ինչ-որ բան կցանկանաք։ Խմելու ինչ-որ բան կցանկանաք։ Would you like something to drink? Մի շիշ գինի ինձ ու կնոջս համար։ Մի շիշ գինի ինձ ու կնոջս համար։ A bottle of wine for me and my wife. Շատ լավ, հիմա կգամ։ Շատ լավ, հիմա կգամ։ Okay, I will be right back. Ինչ կցանկանաք ուտել։ Ինչ կցանկանաք ուտել։ What would you like to eat? Երկու բաժին խորոված ձուկ։ Երկու բաժին խորոված ձուկ։ We would like 2 portions the grilled fish. Ահա, here you are. Ձեզ դուր եկավ ձեր կերակուրը։ Ձեզ դուր եկավ ձեր կերակուրը։ Did you enjoy your meal? Այո, հրաշալի էր, շնորհակալություն։ Այո, հրաշալի էր, շնորհակալություն։ Yes, it was wonderful, thanks. Ուրիշ ինչ-որ բան կցանկանաք։ Ուրիշ ինչ-որ բան կցանկանաք։ Would you like something else? Ոչ, շնորհակալություն, միայն հաշիվը։ Ոչ, շնորհակալություն, միայն հաշիվը։ No, thank you, just the bill. Վճարում եք քարտով, թե կանխիկ։ Վճարում եք քարտով, թե կանխիկ։ Do you pay by card or cash? Կանխիկ, on cash. If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն և բաժանորդագրվել իմ ալիքին։